Կայացել է Հայաստանի դպրոցականների Սպարտակիադայի ծրագրով հանգամարտի մարզային փուլի մրցումները։ Արդյունքներով ձևավորվելու է Շիրակի մարզի հավաքականը հանրապետական մրցաշարին մասնակցելու համար։ Մասնակիցներն աչքի են ընկել թենիսի գնդակի նետում հերացած ցկումներ վարժաձևերում։ Արդյունքները բավականին բարձր էին, մասնակիցների թիվը 30 տղա 30 աղջիկ էին մասնակցում, նրանք ընտրվել էին համայնքային տարածաշրջանային փուլի մրցումների արդյունքների հիման վրա։ Այս տարի ասեմ, որ մանավանդ աղջիկների թիմը ավելի երևի ուժեղ կլինի, շատ լավ աղջիկներ կան, շատ լավ արդյունքներ կան։ Հանդիպման վայրը Գյումրու քաղաքային մարզադաշտն է, մինչև մրցումները հաստրել են նախապատրաստական փուլ անցնել։ Իհարկե ոչ բոլորը ունեն մարզումային բավարար պայմաններ, սակայն դա չի խանգարում պատշաճ կերպով մրցավայր ժամանելու համար։ Մեծ Սեպասար, Զույգ Աղբյուր, Կրասար, Ցողամարգ, Ախուրյանի մոտ 10 համայնք, Գյումրի Արտիկ, Մարալիկ, եթե այսպես վեցնենք, ըստ բնակավայրերի մոտ 50 բնակավայրի ներկայացուցիչներին։ Երեխան բացի դրանից, որ սպաղվում է առողջապահելակերպով, այդ մրցումները երևի ավելի շատ է իրան տալիս ցկտումը, ավելի լավ պարաբելու, ավելի լավ դասերին մասնակցելու համար։ Աշակերտների ցույց տված արդյունքները հուշում են, որ այս տարի նույնպես եզրափակիչ փուլում լինելու են առաջատարների թվում։ Մրցակցությունը մեծ է, իսկ հաղթանակը պետք է հասնի մեկին։ Առանցքային նշանակություն ունի, որ մինչև հաշվետու ստուգատեսը վնասվածքներ չստանան։ 3-4 տարի է մեր մարզը առաջի երկրորդ տեղը միշտ գրավում, նույնն է հուսանք, որ այս տարի կլինի։ Եզրափակիչ փուլը տեղի ունենալու հոկտեմբերի 15-ից 16-ը։ Քիչ ժամանակ է մնացել, տրամադրված են մարտական ու համար պայքարի։ Նման մրցումներին մասնակցելն ու հաղթելը դարձել է մարզը ներկայացնող աշակերտների գլխավոր առաքելություններից մեկը։ Նրանցից շատերը նաև գործող մարզիկներ են։ Հետևաբար հենց այս տարիքից կարևոր է ունենալ հաղթողի հոգեբանություն։ Հապետ Հարությունյան, Արթուր Մարգարյան, այսօր։